Եվ Բաքվում, երբ որ մեր վրա ադրբեջանցիները քարեր էին նետում գորալով արմյանշկա, մենք միևնույն է, մեր գլուխը բարձր, մտնում էինք Բաքվի մինի մեջլիս, որտեղ վերնգած էր Իլհամ Ալիևը եւ Իլհամ Ալիևի երեսին հայկական պատվիրակությունը եւ կապ չուներ իշխանական թե ընդդիմադիր, մենք միասնական էինք հայկական պատվիրակությունը Իլհամի երեսին, երբ որ նայեց մեզ եւ ասեց, ահա այստեղ նստած են իմ պապերի գերեզման պղծողները, մենք Իլհամ Ալիևի երեսին հենց Միլի Մեջլիսում ասեցինք, որ ինքը ցեղասպան է, ասեցինք, որ ինքը հանցագործ է պատերազմի հենց Բաքվում։ Հիմա այստեղ Հայաստանի իշխանությունները ադրբեջանական Նովրուզին պորտապար պարող եւ օթային պաչիկներ ուղարկող Եվրանեստի հայկական պատվիրակության իմ քայլական ղեկավարը այդքան իրանց սիրած դուխը կունենա ադրբեջանցի պատգամավորներին, որոնք հաստատ ինչ որ մեկի եղբայրն են, ով բայրաղթարով սպանել է մեր որդիներին, որոնք հաստատ ինչ որ մեկի զարմիկն են կամ հարազատն են, որ խոշտանգելով սպանել է հայ զինվորին, դուք դուխ բառը շատ եք սիրում, դուխով չակերտավոր եկաք իշխանության ու հանձնեցիք Արցախը, հիմա ասում եմ, այդքան դուխ ունեք, դահլիճում նստած ադրբեջանցուն, ով ակնհայտ ստում էր, ասելով, որ այո, մենք բաց ենք միջազգային հանրության առաջ, թող կան դիտորդները տեսնեն, թե ինչպես ենք մենք պահում հայկական մշակույթը, դա ամենալքտի սուտն էր, որովհետև գիտեք, որ ադրբեջանի մշակույթի նախարարությունը ստեղծել է աշխատանքային խումբ հայկականության բոլոր հետքերը, հիմա մենք այստեղ կանգնած ենք, բայց հենց այս պահին Ղազանչեցոցում, Քարվաճարում, Հադրութում օկուպացված 75% մեր արցախյան հայկական տարածքների բոլոր սրբավայրերի վրայից հենց հիմա, հենց այս պահին ջնջվում է հայկականության ամեն հետք, այո, այդքան դուխ ունեիր ադրբեջանի Նովրուզին պորտապար պարող դիկին, որ ասեիր Երևանում, Հայաստանում Եվրանեստի նիստը կկայանա միայն մեկ պայմանով, երբ որ մեր բոլոր ռազմագերիները, բոլորը առանց որևէ նախապայմանի վերադառնային տուն, երեք, երբ որ արդեն հաստատված է եղել Եվրանեստի օրակարգը, եվրոպացի պատգամավորները արտահերթ հարց են մտցրել օրակարգում Ռուսաստան-Ուկրաինա հակամարտության հետ կապված, Ռուսաստանը որպես ռիսկ, որպես ագրեսոր եվրոպական անվտանգությանը վերնագրով, հիմա հարց են տալիս, ինչու չէր կարող հայկական պատվիրակությունը նույն կերպ արտահերթ կարգով օրակարգ մտցնել հայ ռազմագերիների, ադրբեջանի կողմից բացվող հայկական մշակութային արժեքների հարցը իհարկե կարող էր, ինչու չեն արել, չեն արել, որովհետև ադրբեջանը այստեղ ունի երկու պատվիրակություն, մի մասի ազգանունը ցավոք սրտի իշխանական պատգամավորների վերջանում է յանով, նրանք ասում են, մենք չենք ուզում խանգարել խաղաղության դարաշրջանին, խաղաղություն չի լինում քեզ հետ մորթողի հետ, խաղաղություն չի լինում քո ռազմագերիներին խոշտանգողի հետ, խաղաղություն չի լինում քո մշակութային սրբավայրերը պղծողի հետ, այո, ես կողմ եմ, ես պացիֆիստ մարդ եմ, ես միշտ կողմ եմ եղել նորմալ ադեկվատ հավասարակշիռ հարաբերությունների, բայց որ քեզ ծնկի են բերում եւ ամեն օր ասում են խելոք մնա, թե չէ էլի կպատժենք, դու չես կարող վերև նայել քեզ ծնկածին, ձեռք մեկնել եւ ասել խաղաղություն եմ ուզում, սա խաղաղություն չի, սա խաղաղություն չի, խաղաղության համար հավասարը հավասարի հետ պիտի նստել, խաղաղության համար Ադրբեջանը պիտի որպես ռազմական հանցագործ պատասխանատվություն կրի միջազգային բոլոր կոնվենցիաներով արգելված
զինատեսակներ, կասետային ռումբ, քիմիական ֆոսֆոր օգտագործելու համար։ Դիմում եմ դահլիճում նստած եվրոպացի պատգամավորների, որ մի հատ հաշմանդամ փիսիկ էիք տեսնում Ստրասբուրգում, աղի օղորմը լաց էիք լինում։ Ես եմ բանձամբ ձեզ ուղարկել խոշտանգված հայ տղաների քաղաքացիական անձանց նկարները։ Դուք եք տեսել, թե ինչպես էր ադրբեջանցին ձեռքը մցնում վիրավոր հայ զինվորի վերքի ստամոքսի մեջ և կարմիր բիբար լցնում։ Մի հատ փիսիկի չափ չկա այդ ամբողջ արհավիրքը։ Դուք եք տեսել սպիտակ ֆոսֆորից այլակերպված, խեղված մեր զինվորների և քաղաքացիական անձանց մարմինները։ Ինչքան կարելի է բաց աչքերով այդքան ոչինչ չտեսնել։ Դուք հիմա այստեղ եք և պարտավոր եք, Հայաստանի իշխանությունը պարտավոր է ստիպել, որ դուք գնաք և տեսնեք այդ ավիրացությունները, տեսնեք և տաք քաղաքական գնահատական։ Այո, ադրբեջանցի պատգամավորները այստեղ են, որպեսզի գտնվեն մարդիկ ինչպես մենք, որ նրանց երեսին ասենք, դուք պատերազմի հանցագործներ եք, դուք բայրաքթարի զավակներն եք, և մի օր Հայաստանը անպայմանորեն ունենալու է այն իշխանությունը, որը միջազգային ատյաններում հասնելու է նրան, որ Ադրբեջանը և Թուրքիան ճանաչվելու են ռազմական հանցագործներ։ Շնորհակալ եմ։ Որ քնիկ դավաճանո։ Շնորհակալություն Տիկե Զորաբյանի։